դերես։ Իմ տունը ծնունդ կերնի։ Ես հնարավորություն չունեմ, ինչ կարնեմ հասնեմ այնտեղ սկորի մինչև զանգի, մինչև կամ այդ կարողը ճամպեն, քեսի մինչև պատը։ Գյումրի։ Դիտակովից մինչև Գյումրի 50 կիլոմետր։ Բաքրավանից է 80 կիլոմետր է, շոֆեր եղել եմ ճամպեն։ Ամենը հարմար վայրը այստեղ։ Այո, չես կենտրոնն է սա։ Ինչ առողջապահական մինիստրը ես ախծախը մի փողը դեռ ջեբեմ մի իս գյուղապետն ինչ արդեգա Էկ գյուղապետը ո՞ր է գիմեզի գյուղապետ գյուղապետը փամակապետ ի խաղանու չի գյուղապետ կա այսինքն ո՞նց ու դես խաղանու դա մաչին կբռնի Բելարուսիայի պարտիզաններն ի՞նչ էին աշխատում ես դեպի աշխատում գյուղապետ քաղաքապետ փախելի չէ փախել Որը մեկ եղեմ դե գդիոտ մի հատ թուղթ մեջ Ո՞նց ու դես խաղը աղջիկ ջան ըստեղ Ամեք իրանց Արցախը փողը տնում են ջեբերներ ուրզում փախրում են։ Ինչ են այս քեղ ժորտի ինչ են։ Ինչքան ժամանակ է չկա գյուղապետը։ Ես շատ եմ իշքա ժամանակ, գիտեմ որ չկա։ Դայուկես։ Դայուկես են դադա կազմակերպությունը։ Մարտիկ սոված մերնում են հնարավորություն ունեն աշխատանք չկանի, իրանք փախրում են։ Շենքեր են ծախում։ Հիվանդանոց են ուզում քանդին, այ ժողովրդին չեն ենես։ Ամբողջ հրայանը ժողովրդին չեն։ 17 ճյուղ է։ 70% 70% ավելացնում են սիրաթոշո գարին 10%։ Ինչ։ 10% ինչ։ Դիամանդից խան դերգա վերաշարի վերջանալը։ Փախավնես որպես ինչ։ Եկենես որ ժողովրդի հարցը ուզի։ Դիամանդից վերջանալը 10%։ Այդպես դերին պիտի Փաշիկյանը անի վրանդի ու ժողովրդը կարկավորեն, ես ինչ։ Որտե՞ղ էսի մեդի առողջությունը չէ, ուտեիցը մեկին բռնե ղրգի։ Մենք աղաչում ենք որ վարչապետը կա Լուզի է հարցեր այդ առողջապահական մինիստրն է սա դրել իրանց այդ ծախը 1-1 իրար վրա փայեն ենում։ Ինչ այսինքն։ Այսինքն շենքերը ծախում են փողը վերցում են տնեմ ջերմի հիսային ենում ամեկ իրանց համար։ Ելգու ամիս առաջ այդ նույն նախարարը խոսում էր որ արտիգը, մարալիգը, թալնը, հիվանդանոցները պիտի վերանորոգեն։ Այդ ինչ եղավ որ մի երկու ամիս հետո ինքը խոսքը փոխում է որ պիտի փակվի։ Աս մերը վեանո կազել է դաժե։ Մեջը նարիվանդի հիվանդանոց։ Դե նախարարն է, բավշե համվի, համվի։ Այդ մոլախոտ է դու նախարար չեն։ Դե այդ մոլախոտները Փաշիկյանը հանի ու ժողովրդը։ Մակուրաբրի, այդ մոլախոտներն են խանգարում Փաշիկյանին։